Տիկին նախարար, սիրելի գործընկեր, տիկնակ եւ պարունակ, ուրախ եմ հյուրընկալել Նորվեգիայի թագավորության արտաքին գործերի նախարար Անիկեն Հյութֆիլդին։ Ավելի քան 1 տասնամյակ դադարից հետո սա նորվեգական կողմի առաջին բարձրաստիճան այցն է Հայաստան։ Մենք գնահատում ենք բարեկամ Նորվեգիայի արտգործնախարարի ներկայությունը Երևանում, հատկապես բազում մարտահրավերներով լի ներկայիս ժամանակահատվածում, ինչը միանշանակ հայ ժողովրդի հետ Նորվեգիայի համերաշխության նշան է։ Հատկանշական է, որ ձեր այցը տեղի ունենում Հայաստանի եւ Նորվեգիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյա հոբելյանական տարում։ Հայ-նորվեգական համագործակցությունը խարսխված է ընդհանուր արժեքների եւ ժողովրդավարական սկզբունքների վրա։ Այս համատեքստում բարձր ենք գնահատում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից իրականացվող բարեփոխումներին եւ ժողովրդավարական ինստիտուտների ամրապնդման ուղղված ջանքերին Նորվեգիայի աջակցությունը։ Գոհունակությամբ պետք է արձանագրեմ, որ Նորվեգիան հանդիսանում է Եվրոպայի խորհուրդ Հայաստան 2019-2022 թվականների գործողությունների ծրագրերի ամենամեծ կամավոր հատկացում կատարած երկիրը։ Միաժամանակ երախտագիտություն եմ հայտնում COVID-19 համավարակի դեմ պայքարում Նորվեգիայի ցուցաբերած աննախադեպ աջակցության համար։ Այսօր Տիկի նախարարի հետ անդրադարձել ենք Հայաստանի եւ Նորվեգիայի միջև փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում համագործակցության ընդլայնման հեռանկարներին։ Այս առումով կցանկանայի ընդգծել մեր երկրների արտաքին քաղաքական գերատեսչությունների միջև խորհրդակցությունները, գերատեսչությունների դերակատարումը, կարևորելով պարբերաբար պարբերական քաղաքական խորհրդակցությունների անցկացումը։ Փոխադարձ պատրաստակամություն ենք հայտնել գործնական քայլեր ձեռնարկել առևտրատնտեսական ոլորտում առկա ներուժը լիարժեքորեն օգտագործելու ուղղությամբ, որպես տնտեսական համագործակցության հեռանկարային ոլորտներ առանձնացրել ենք տեղեկատվական տեխնոլոգիաները, վերականգնող էներգիան, ինչպես նաև թվային կառավարումը։ Տեղեկացնեմ նաև, որ այսօր Տիկին նախարարի հետ այցելել ենք Հայոց ցեղասպանության հուշահամալիր և հարգանքի տուրք ենք մատուցել ցեղասպանության զոհերի հիշատակին։ Հայ ժողովուրդը մեծարանքով և երախտագիտությամբ է հիշում նորվեգացի հումանիստ մեր ժողովրդի մեծ բարեկամ Ֆրիտյոֆ Նանսենին և միսիոներուհի Բոդիլ Բյորնին։ Որպես հարգանքի տուրք, նորվեգացի երկու մեծանուն հումանիստների գերեզմանների հողն ամփոփված է Հայոց ցեղասպանության հուշահամալիրի հուշապատի մեջ։ Կարող ենք արձանագրել, որ Նորվեգիայի միջազգային ասպարեզում մարդու իրավունքների պաշտպանության առաջամարտիկ դառնալու հիմքը նաև այս անհատներն են եղել։ Հարգելի ներկաներ, մեր քննարկումների առանցքում եղել են նաև տարածաշրջանային և միջազգային զարգացումները։ Գործընկերոջս եմ ներկայացրել Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի մշակման աշխատանքի մանրամասները, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման վերաբերյալ մեր դիրքորոշումը։ Քննարկել ենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ ադրբեջանական վերջին ագրեսիայից հետո ստեղծված իրավիճակը։ Մենք գնահատում ենք Նորվեգիայի հասցեական դիրքորոշումը, ի աջակցություն Հայաստանի տարածքային ամբողջականության և ինքնիշխանությանը, ինչպես նաև Ադրբեջանի զինված ուժերի կողմից հայ ռազմագերիների արտադատական սպանությունների խնդրի շուրջ։ Այս համատեքստում լիահույս ենք, որ Նորվեգիան, որպես ժողովրդավարության և մարդու իրավունքների պաշտպանության առաջամարտիկ, կշարունակի հավատարիմ մնալ իր որդեգրած դիրքորոշմանը։ Ադրբեջանի կողմից նոր ագրեսիաների կանխարգելման համատեքստում շեշտել եմ սահմանային իրավիճակի մշտադիտարկման և վերահսկման միջազգային մեխանիզմների ներդրումը և այս արդյունքում միջազգային գործընկերների, այդ թվում Նորվեգիայի աջակցությունը։ Վերահաստատել եմ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից ադրբեջանական զինված ուժերի դուրսբերման, Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների հայրենադարձման և հրադադարի ռեժիմի անվերապահ պահպանման հրամայականը, վերստին ընդգծելով ուժի կիրառման կամ ուժի կիրառման սպառնալիքի միջոցով խնդիրների լուծման անընդունելությունը։ Տիկին նախարար, ևս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում բավանդակային քննարկման համար և խոսքը սիրով փոխանցում եմ ձեզ։ Foreign Minister, Argentina, dear friend, I recognize that we see.